գնում է։ Երկիրն աներևույթ էր և խավար։ Աստված ասաց, թող լույս լինի, և լույս եղավ։ Եվ Աստված բաժանեց լույսը խավարից, և Աստված ասաց, թող տարածություն առաջանա։ Եվ եղավ այդպես, երկինք ու երկիր։ Աշխարհի ստեղծման 6-րդ օրը Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով ու իր նմանությամբ։ Աստված Ադամին սիրելով նրան սեր տվեց։